Ազգային ժողովի արտահերթ քննարկվող պայմանագրերի մեջ են Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության կառավարությունների միջև բնական գազի, նավթամթերքի և չմշակված բնական ալմասների առաքման ոլորտում գործակցության, բնական գազի մեր երկիր առաքման ժամանակ գների ձևավորման կարգի վերաբերյալ պայմանագրերը։ Օրակարգում ներկայացված է նաև Հայաստանի Հանրապետության ու Ռուսաստանի Դաշնության կառավարությունների միջև հայ-ռուս գազարտընկերության բաժնե տոմսերի առուվաճարքի ու հետագա գործունեության պայմանների մասին համաձայնագիրը։ Ըստ դրա Հայաստան ներգրվող նավթամթերք ազատվելու է մաքսատուրքից, իսկ հայ-ռուս գազարտընկերության բաժնե մասերի Հայաստանին պատկանող վերջին 20%-ը կվաճառվի ռուսական Գազպրոմին։ Իսկ կառավարության այսօրվա նիստի օրակարգում 50 նախագծերու որոշումներ են։ Դրանցից կառավարության հավանությունը չի արժանանում պատգամավոր Զարուհի Փոստանջանի առաջարկած փոփոխությունը Սևանա լճի մասին օրենքում։ Փոփոխությունները վերաբերվում են ձկների ձևադրման ընթացքում, ինչպես նաև մանրածկան ձևավորման ու զարգացման փուլում Սևանա լճի վրա և Սևան թափող գետերի վրա կառուցված գեսերի աշխատանքի, հիդրոէլեկտրակայանների աշխատանքների կասեցմանը։ Սա ուղի է լուրջ փոխհատուցման խնդրով, քանի որ նման ձևակերպումը մերում է նրան, որ ամբողջ տարին, կլոր տարին պետք է հիդրոէլեկտրակայանները չաշխատեն։ Կրկին Սևանի մասին, բայց այս անգամ խոսքը էնդեմիկ ձկնատեսակների բուծման մասին է։ Այս որոշման նախագծով մենք հետապնդում ենք երկու հիմնական նպատակ, մեկը հաստատում ենք ուրեմն հիմնադրամի երեք նպատակներություն, մեկը հաստատում ենք հիմնադրամի կանոնադրությունը, երկրորդը համանություն ենք տալիս ծրագրին ընդհանուր առմամբ, և երրորդը նաև հանրահարականներ կան, որով համապատասխան նախարությունները պետք է փորձաքննություններ իրականացնեն։ Կառավարությունը կֆինանսավորի գրող Լևոն Խեչյանի և Երևանի թատրոնի ու կինոյի պետական ինստիտուտի ռեկտոր Արմեն Մազմանյանի արտերկրում բուժման ծախսերը։ Նշենք, որ գրող Լևոն Խեչյանը բուժման նպատակով գտնվում է Գերմանիայում, իսկ Մազմանյանի խնդիրների վերաբերյալ տեղեկատվություն դեռևս չկա։ Հայտնի արձակագրին կտեղափոխեն Հայաստան։ Խեչյանի առողջական վիճակը վատացել է վիրահատությունից հետո, բժիշկները խորհուրդ են տվել նրան տեղափոխել հայրենիք։ Քրիստինե Սուքեսյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։